Անհանգստություն ներ կամ որ տաբուշից հետո այս գործընթացը շարունակվելու է Սյունիքում, Գեղարքում, այնտեղ ինչ ճանաչված։ Որտեղ Սյունիքում։ Սյունիքում առանձնապես դրա մասին շատ չեն խոսում հասարակությունը, որ ինձ հետ շփումներում, բայց բնականաբար սահմանազատումը եւ սահմանագծման գործընթացը ինքը կարեւոր գործընթաց է եւ կարծում եմ պետք է լինի։ Կլինեն տարածքներ, որոնք կհայտնվեն Ադրբեջանի կազմում։ Սյունիքի մարզում ես չեմ կարծում, ես կարծում եմ ավելի շատ շատ տեղերում պետք է։ Քանի որ ես ինչպես այհար իսկ ունեք վստահություն, որ այս գործընթացի արդյունքում հետ կքաշվեն օկուպացված տարածքներից։ Եթե սահմանազատում սահմանագծում կա, իհարկե պետք է։ Բայց կհասնեք Սյունիքական կողմից ցանկությունն է, թե պայմանավորվածության մեկ հարցի ներողություն։ Այդ որ ասում եք, հարցում ենք հետ կգնա, դա պայմանավորվածության արդյունք է, թե բարի ցանկություն։ Ես տեղյակ չեմ, քանի որ ես այդ խմբի մեջ չեմ, չէ՞, հանձնաժողովի մեջ։ Ես գիտեմ հստակ, սահմանազատում սահմանագծում կա քարտեզով եւ քարտեզով պիտի լինի, ինչպես որ գիտեք։ Ժողովրդային քարտեզով, որը ասեն, դուք գիտեք եւ ես գիտեմ եւ բոլորը գիտեն, որը որ վարչապետը ներկայացրել։ Ինչպես ինչպես ես տիրապետում եմ այն ամենին, այնքանով, ինչքանով տիրապետում է հասարակությունը, ինչքանով որ արդեն ներկայացված է։ Եթե 76 76 թվի քարտեզով է գնում, ուրեմն եթե այդ գծով կա, ոչ մի միլիմետր էս կոմ չի լինում, մենք բոլորս է գիտենք, որ ընդեղ կա սուվերեն տարածքում ներխուժում և բնականաբար պետք է հետ գնան այդ գծ։ Սյունիքից քանի քառակուսի կիլոմետր են օկուպացված պահում էս պահին։ Այդ տենց չեմ կարող հստակ ասել։ Ուծը հետ գնան նոր սկսի սահմանազատումը։ Ես հանձնաժողովի մեջ չեմ և չեմ կարող իմանալ, թե ընդեղ ինչ են բանակցում։ Եթե կա Սյունիքը, բնականաբար հետ պիտի գնա։ Պարոն, իսկ հարցեր չեն առաջանում ձեզ մոտ, օրինակ ինչու է հատվածական սկսում սահմանազատումը, հիմնական այս գործընթացի շուրջ մտահոգությունը սրա մասին է։ Սյունիքի մարզում դեռ սկսված չի, եթե սկսվի Սյունիքի մարզում, կլինի այդպիսի, երբ որ ես տեղեկություն կունենամ։ Ես Սյունիքի անհանգիստ եմ, բայց տեղեկություն, ինֆորմացիայի մասին է խոսքը։ Եթե Սյունիքի մարզում սկսի, ես կունենամ, որ հետ կգնամ, բայց այո, իշխանությունը անգամ այդպես ուղիղ բնդում, վստահեցում չի անում, որ օրինակ Գեղարքունիքի այդ 200 կիլոմետր տարածք, որ հիմա օկուպացվել է, բոլոր Սյունիքից նաև Գեղարքունիքից հետ է գնա, դուք այդ ձեր ցանկությունն է, թե դուք լուրեր ունեք, գուցե մեզ փոխանցեք, մենք դրանից։ Լուրերը չեն, 76 թվի քարտեզնա, չէ՞, դրված է այսօր։ Բայց ասում են, որ դա Ադրբեջանը չի հրաժարվում է դա հիմքը։ Ժողովուրդ, դրա համար ասում եմ, երբ որ Սյունիք կգա այդ հարցը, որ արդեն ես տեղյակ կգա։ Շարժման